Սիրելի ժողովուրդ, չհուսահատվեք, չվհատվեք, դուխներդ տեղը, գլուխներդ բարձր, որովհետև այո Հայաստանում կա ապագա, Հայաստանում ապագա կա, Արցախում կա ապագա, Արցախում ապագա կա, հայ ժողովուրդը ունի ապագա և մենք միասին կերտելու ենք ազատ երջանիկ և հզոր այդ ապագա։ Շնորհակալ եմ։ Ես ուզում եմ մեր բոլորիս ուշադրություն հրավիրել այն փաստի վրա, որ մենք այն ու ամենայնիվ պետք է խոսենք ապագայի մասին։ Ապագայի մասին այդ խոսակցության ամենակարևոր մասը Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորումն է։ Եվ ես ուզում եմ ընդգծել, որ մենք քաղաքական հարց, որպես քաղաքական և ոչ թե ռազմական հարց, ուզում եմ բոլորիս ուշադրություն հրավիրել այս փաստի վրա, որպես բանակցային հարց, այո, պետք է դնենք Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքի դեօկուպացիայի խնդիրը։ Մեծելի եմ ասում, մենք սա պիտի ձևակերպենք ոչ թե որպես ռազմական հարց, այլ որպես բանակցային քաղաքական հարց։ Եվ մենք պետք է հետևականորեն շարունակենք Լեռնային Ղարաբաղի համար անջատում հանուն փրկության բանաձևի իրագործումը, որովհետև դուք տեսաք, թե երեք կամ նախորդին ինչ իրադարձություններ տեղի ունեցան Ադրբեջանում։ Դա ուղղակի աներևակայելի մի բան է և կարծում եմ, մենք բոլոր ամբյոններից, բոլոր հնարավոր տեղերից պետք է հրավիրենք բոլորի ուշադրությունը, որ կարող են պատերազմի տառապանքների և զոհերի թանգարան բացվել մի երկրում, որը հայատյատության, ատելության ամենամեծ և ամենակարևոր դրսևորումն է։ Եվ սա ամենամեծ հիմքն է, որ մենք միջազգային հանրությանը ցույց դնենք Լեռնային Ղարաբաղի համար անջատում հանուն փրկության սկզբունքի կիրառելիությունը, որը մեր հետագա բանակցային գործընթացի առանցքը պիտի կազմի։ Հաջորդ խնդիրը, որը մեզ համար շատ կարևոր է, հարցն է, և մենք պետք է պատասխանենք, թե ինչպես է ապահովվում մեր երկրի անվտանգությունը։ Պետք է արձանագրենք, որ Հայաստանի Հանրապետության արտաքին անվտանգության ապահովման առանցքը հայ-ռուսական ռազմական դաշինքն է, որն ամրապնդված է մի քանի տասնյակ ռազմավարական բնույթ ունեցող միջազգային պայմանագրերով և փոխադարձ դաշնակցային պարտավորություններով։ Այս առումով Հայաստանի անվտանգության համար գործնական կարևոր նշանակություն ունեն հայ-ռուսական միացյալ զորա խմբավորումը և հավաքական անվտանգության Կովկասյան տարածաշրջանում հայ-ռուսական հակաօդային պաշտպանության միացյալ համակարգը։ Այս երկու համակարգերը ձևավորած պայմանագրերի տրամաբանությամբ հարձակումը Հայաստանի վրա նշանակում է հարձակում Ռուսաստանի վրա, և երկու երկրները համատեղ պետք է դիմակայեն արտաքին մարտահրավերները։ Այս համատեքստում մեկնարկել է նաև Հայաստանի զինված ուժերի բարեփոխումների լայնածավալ գործընթացը, որը նախ կներառնի կառուցվածքային, ապա և բովանդակային բարեփոխումներ։ Ռազմավարական հեռանկարում մենք պատկերացնում ենք, որ լրջորեն պետք է քննարկենք Հայաստանի Հանրապետության անցումը պրոֆեսիոնալ բանակի և ժամկետային կամ զորահավաքային զինծառայության կառուցվածքը էականորեն պետք է մենք կարողանանք փոփոխել։ Բացի դա, մենք հույս ունենք և մենք քննարկում ենք Հայաստանում ռուսական 102-րդ ռազմաբազայի հնարավորությունները հարստացնելու հարցը, ինչպես նաև կան քննարկումներ, պաշտպանության նախարարը այդ մասին արդեն հայտարարել է, որ Սյունիքի մարզում մենք նաև 102-րդ ռազմաբազայի հենակետ ստեղծելու վերաբերյալ բավականին արդյունավետ քննարկումներ ենք ունենում Ռուսաստանի մեր գործընկերների հետ, նաև Սյունիքի մարզի մի շարք հատվածներում Հայաստանի պետական սահմանի պահպանությանը մասնակցում են նաև ռուս սահմանապահները։ Ռազմավարական հեռանկարում մենք պատկերացնում ենք,
որ Հայաստանի պետական սահմաններին հատվածների պահպանությունը, որը իրականացնում են Հայաստանի զինված ուժերը, կդրվի սահմանապահների վրա, իսկ բանակի ստորաբաժանումները կզբաղվեն բացառապես մարտական պատրաստականության, մարտունակության բարձրացման հարցերով։ Արցախի անվտանգությունը կշարունակի իրականացնել պաշտպանության բանակը ռուսական խաղապահ ուժերի հետ համատեղ, եւ այս առումով որևէ բան մեծ փոփոխություն մենք չենք ունենա։ Ես ուզում եմ պարզաբանել մեր ձևակերպումը պայմանագրային եւ պրոֆեսիոնալ հասկացությունների մեջ մենք պետք է որոշակի տարբերակում մտցնենք։ Մենք ինչ պրոբլեմ ունեինք երկար տարիներ։ Գիտենք այդ պրոբլեմ, բայց ցավոք էլի չենք չնկատելու ենք տալիս կամ նկատում ենք, բայց տեսեք, պայմանագրային բավականին մեծ թվով զինծառայողներ ընդգրկված են մարտական հերթապահության մեջ։ Բայց մեր պայմանագրայինները ստեյության 14 օր իրականացնում էին մարտական հերթապահություն, 14 օր գնում էին զբաղվում էին իրենց գործերով։ Մեկ գյուղատնտեսությամբ, մյուսը այլ աշխատանքով, եւ ըստ էության մարտական պատրաստության բարձրացման հետ կապված աշխատանքները շատ թերի էին ի սահմանափակ։ Պրոֆեսիոնալ զինվորական ինչով է տարբերվում։ Նախ արդեն ասի, ես կարծում եմ, որ սահմանների պահպանությունը պետք է իրականացնեն սահմանապահները։ Զինված ուժերը ոչ պատերազմական իրադրության ժամանակ պետք է գտնվեն իրենց մշտական տեղակայման վայրերում, եւ նրանք պետք է 24 ժամ շաբաթվա մեջ 7 օր ամսվա բոլոր աշխատանքային օրերին զբաղված լինեն բացառապես մարտական պատրաստության խնդիրներով։ Այսինքն այս ընթացքում նրանք չպետք է շաբաթվա կեսը զբաղվեն օրինակ գյուղատնտեսությամբ, մյուս կեսը զինվորականությամբ։ Նրանք պրոֆեսիոնալ պետք է զբաղվեն իրենց աշխատանքով, բայց մենք պետք է հասկանանք նաև, որ սա բավականին երկար գործընթաց է, դա 1-2 օրում որքան էլ ցավալի է, հնարավոր չի անել։ Եվ այդ գործընթացը ուզում եմ ասել, որ սկսվել է ըստ էության 2018 թվականին, որտեղ 2018 թվականին երրորդ բանակային կորպուսում մասնավորապես մենք սկսեցինք բավական մեծ ծավալների հատուկ նշանակության արագ արձագանքման պրոֆեսիոնալ ջոկատների ձևավորումը, եւ հետագա գործընթացներում այդ կառուցվածքը ցույց տվեց իր արդյունավետությունը։ Շատ կարևոր եմ համարում, որ մենք կոմունիկացիաների բացման թեման պահենք մեր ուշադրության կենտրոնում, որովհետև ես ունեմ ցավոք սրտի կասկածներ, որ հենց Ադրբեջանը ամեն ինչ անում է այս գործընթացը տորպեդահարելու և Հայաստանը շրջափակման մեջ պահելու համար։ Եվ ուզում եմ, որ մենք արձանագրենք, որ մենք հետևականորեն գնալու ենք հունվարի 11-ին Մոսկվայում ստորագրված համատեղ հայտարարության իրականացմանը, որովհետև մեր համար ռազմավարական խնդիր է օր առաջ երկաթուղային կապ հաստատել Ռուսաստանի Դաշնության հետ, օր առաջ երկաթուղային կապ